Զինվորական ծառայության ժամկետի կրճատումից մինչև առողջապահական ապահովագրություն, ինչ սպասել 2026-ին։ 2025 Հայաստանի խորհրդարանը ամփոփեց զինված ուժերի ձևավորումից հետո երբևէ չիրականացված նորամուծությամբ։ Ժամկետային պարտադիր զինվորական ծառայությունը կրճատվեց 2 տարուց դառնալով 1.5 տարի։ Այս փոփոխությունը գործելու է 2026-ից։ 18-ամսյա ժամկետով ծառայություն են իրականացնելու 2025 թվականի ձմեռային զորակոչից սկսած պարտադիր զինվորական ծառայության զորակոչված քաղաքացիները։ Քաղաքացիները 2026-ին ևս կկարողանան ներկրել էլեկտրամոբիլներ առանց ավելացված արժեքի հարկի։ Դեկտեմբերի 31-ից հետո թողարկված, այսինքն 2024, 2025 եւ 2026 թվականի արտադրության, որտեղ 26 թվականին է գործելու արտադրության մեքենաների համար։ 2026-ում ամբողջությամբ փոխվում են երեխայի ծննդյան միանվագ, ինչպես նաև երկրորդ եւ հաջորդ երեխային տրվող աջակցության նպաստի չափերը։ Միանվագ նպաստը օրինակ համահարթեցվում է յուրաքանչյուր երեխայի դեպքում 500,000 դրամ։ 2026-ի ապրիլի 1-ից էլ անկանխիկ կլինի կենսաթոշակների եւ նպաստների վճարումը։ 2026-ը կարևոր է նաեւ առողջապահության համապարփակ ապահովագրության տեսանկյունից։ Այս համակարգը ներդրվում է փուլային կարգով։ Միանշանակ պատրաստ չեն, ոչ պատրաստ են հագեցվածությունը, ոչ թվայնացման մակարդակը, ոչ էլ կադրային ռեսուրսը։ Նոր տարին նաև ընտանիքում բռնարարների համար է նոր կարգավորումներ բերում։ Կառավարությունը հաստատել է ընտանեկան եւ կենցաղային բռնություն գործադրած անձանց ռեաբիլիտացման ծրագիրը, որը կգործի 2026-ից։ Ծրագիրը կներդնի բռնություն գործադրած անձանց վերականգնման իրավական հիմքը, նպաստելով զոհերի պաշտպանությանն ուղղված միջազգային պարտավորությունների կատարմանը։ Յուրաքանչյուր 10 րոպեն մեկ կին է սպանվում զուգընկերոջ կամ ընտանիքի այլ անդամի կողմից։ Նմանատիպ մարդիկ հասարակության մեջ շատ սիրալիր են։ 2026-ից վերանայվում են եկեղեցուն հողամասերի տրամադրման իրավական հիմքերը։ Կառավարությունը 2025-ի վերջին նիստին հաստատեց օրենսդրական փոփոխություն, ըստ որի եկեղեցուն հողամասերն այսուհետ կտրամադրվեն ոչ թե սեփականության, այլ անհատույց օգտագործման իրավունքով։ Նախաձեռնությունը իրականացվում է իշխանության եւ եկեղեցու միջև հակամարտության եւ Գարեգին B կաթողիկոսի հրաժարականի պահանջների ֆոնին։ 2026-ը կլինի հետպատերազմյան այս խորհրդարանի վերջին տարին։